Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, այսօր մենք ունենք շատ հետաքրքիր հյուրեր, մեր հանրության համար երկուսն են շատ հայտնի մարդիկ են, թունաց ես կներկասնեմ, աստղաբան հոգեբան Լուսիա Հակոբյանը և հայտնի փաստաբան, փաստաբանական ընկերության ղեկավար Լևոն Բաղդասարյանը, և չեմ զլանա ասելու, որ Լևոն Բաղդասարյանը 4-րդ իշխանության մեծ բարեկամն է, սա չէի կարող չասեի։ Այսօրվա մեր թեման այնպիսին է, որ մենք շատ ենք հանդիպում նման երևույթների իրավական դաշտում, Տիկին Հակոբյանի ունեն զրկման հետ կապված, պարոն Բաղդասարյանին կխնդրեինք մի փոքրիկ նախաբան ներկայացնել, ինչը տեղի ունեցել պարոն Բաղդասարյան, այնուհետև երկու և ավել տարի շարունակ արդեն այս գործը ընթանում է, ինչ ընթացքի մեջ է հիմա և ինչ ունենք այս պահին առհասարակ։ Շնորհակալություն, բարև ձեզ, իրավանք թեման ակտուալ թեմա է և բացառապես ոչ միայն վերաբերում է Տիկին Լուսիայի գործը, միանշանակ քննարկելու ենք այսօր Տիկին Լուսիայի գործի մասին, բայց թեման վերաբերում է բոլորին, օրինապաշտ քաղաքացիներին, ովքեր առայուտ իրենց խախտված իրավունքների համար տարիներ շարունակ պայքարում են և թե ինչ արդյունք են հասնում, այսօր փորձենք մենք արձանագրենք Տիկին Լուսիայի գործով։ Երևի մամուլը ժամանակին ևս անդրադարձավ մոտ մի քանի տարի առաջ, թե ինչ բիրտ ձևով Տիկին Լուսիային գտարեցին իր սեփականության իրավունքով պատկանող տանից և արձանագրվեց, որ տեղի է ունենում, իմ կողմից արձանագրվեց, որ տեղի է ունենում տոտալ իրավունքի խախտում մի քանի դրվագներով, այդ պայց սկսած ես այո ստանձնեցի Տիկին Լուսիայի այսպես ասած պաշտպանությունը և շատ կարճ ժամանակում Տիկին Լուսիան իրացրեց իր իրավունքը, այն է օրենքի ուժով մտավ այն տունը, որտեղից մի երկու ամիս առաջ բիրձևով վտարել է։ Թվում էր, թե ամեն ինչ ընկավ իրավունքի մեջ, արդարադատությունը հաղթեց, այնքանով, որքանով, որ այսպես ասաց անելու բան չուներ Լևոն փաստաբանական գրասենյակը և իրավան բանվճար հիմունքներով էր սպասարկում, պայմանագիրը դադարացվեց և այլ ներկայացուցիչներ շարունակեցին գործառույթները պաշտպանական դատական ոլորտում։ Եվ պատկերացրեք, կարճ ժամանակ անց կրկին ավելի բիրտ ուժով Տիկին Լուսիային ոչ միայն հանեցին իր տնից, այլ տարիների, տասնամյակ տարիների ստեղծած գույքը այսպես ասած տվեցին փոշին օդուն, ցրիվ տվեցին բխող բոլոր կործանար հետևանքներով իմ հարգելի վստահորդի հետ կապված։ Կրկին ստանձնեցի Տիկին Լուսիայի պաշտպանությունը և հիմա կներկայացնեմ այն արձանագրումները կանեմ, որը կարծում եմ լսանին կթվա դա ֆանտաստիկայի, դետեկտիվի կամ ուժս կինոյի ասենք վերաբերում։ Կրկին ստանձնելով նորից դատան արդադատություն իրականացրեց շատ կարճ ժամանակում և պարտադրեց, որ ոչ մեկ չպետք է խոչընդոտի և Տիկին Լուսիան պետք է մտնի իր բնակարանը։ Եվ պատկերացրեք դատանի նման որոշումից հետո նույն դատարանը 5-6 հետո նույն փաստերի առկայության պայմաններում հակառակ որոշում է կայացնում։ Ասում է, այն որոշումը, որ ես կայացրել եմ, օրինականում ստացած դատական ակտը, որ անապաղ ենթակայի կատարածելու, ինքը այդ դատական ակտը փոխում է։ Եվ այստեղ ես իրապաշտպանս հասկացա, որ առերևույթ գործում են մութ ուժեր, որոնց պատճառով Տիկին Լուսիան ունեցել, ունի և հետայսուևս, եթե դրա դեմը չառնվի, ունենալու է։ Երկրորդ կայլը արեցի, նոր դատական վարույթ նախաձեռնեցի, այլ դատարանում, այլ նախագահող դատարանի միջոցով և այնքանով, որքանով ակնհայտ էր իրավունքի խախտումը Տիկին Լուսիայի տնից վտարելու, այդ դատանը ևս որոշում կայացրեց, դատական ակտը օրինականում ստացավ անապաղ պետք է կատարվեր, և էլի մի քանի հետո նույն այլ դատավորը, արդեն այլ նախագահող դատավորը վերցրեց և դատական ակտը փոխեց։ Այսինքն տեսեք ինչ է ստացվում, մի փաստերի հետ կապված դատանը գտնում է, որ իրավունքը խախտվել է, որոշումը կայացնում, հետո 5-6 հետո երկու տարբեր դատաներ, դատավորներ գտնում են, որոշում են, որ նույն փաստերի արդյունքում իրենք դատական ակտը պետք է փոխեն։ Այստեղ ես տալիս եմ ստոպ,
եւ արցանագրում եմ հետեւյալ կարեւոր հանգամանքը։ Գիտեք, ինձ իմ իրապաշտպանիս համար հանրայդ փաստը, որ ինչ որ մեկը բռնեց դատավորի դատավորների վախը։ Ասել, որ դա համակարգային է, ես կասեմ ոչ, ինչի, որովհետև նույն խնդրի հետ կապված դիմել են տարբեր դատարաններ, դատարանները իրականացրել են արդարադատություն, բայց մի աներևույթ ուժ, ես չգիտեմ ով այդ ուժը, ստիպեց, թե վախացրեց, թե համոզացրեց, չգիտեմ ինչ արեց, որ դատանը իր կայացրած արդարադատության վրա կներեք թքեց և հակառակ որոշումը կայացրեց։ Ես ուզում եմ անդրադառնամ հետևյալ մի կարևոր հանգամանքի վրա։ Ուրեմն, եթե մենք փորձում ենք պարզենք, թե հարց առաջանում, որն էր պատճառը, որ Տիկին Լուսյան հայտնվեց այս իրավիճակում, դա ևս կարևորում է և բարոյական իրավական հարցերով ես փորձեմ այն բարձրաձայնել։ Տարիներ առաջ Տիկին Լուսյան երրորդ հանձի առողջության հետ կապված, դա անձնական տվյալ չէ հրապարակի, անհրաժեշտ է լինում առողջության վերականգնման հետ կապված ունենալու գումար։ Այնքանով, որքանով Հայաստանի Հանրապետությունը օրինապաշտ քաղաքացիները ավելցուկ գումարներ չունեն, դա հանրային փաստ է, ավելցուկ գումարներ ունեն բացառապես զոր բաները, ցավոք մարցանագրում, Տիկին Լուսյան վերցնում է պարտքով գումար։ Եվ պարտքով գումարը վերցնում է մի անձնավորությունից, ով պայմանական, ասենք, 5-7-8-9% ամսական գումարը վերցնում։ Բնականաբար առողջության խնդիրները ասով ավարտելուց հետո, բնականաբար գումարը պետք է ետ վերադարձվի, և Տիկին Լուսյան չի կարողանում վերադարձվի, և այստեղից սկսում է ֆանտաստիկայի ժանրից կինո։ Որոշում են, որ սնանք պետք է ճանաչեն Տիկին Լուսյանին, որոշում են, որ սեփականության իրավունքով պապականից իրեն հասած փոքր կենտրոնում մոտ 200-300 քառակուսի մետրանոց բնակարանը պետք է վաճառեն, և վաճառում են։ Բայց վաճառելուց առաջ դիմում են, որպեսզի գնահատող կազմակերպությունը գնահատի և շակերտները, օրենքով համավասկարկում, այդ գույքը վաճառեն։ Եվ պարզվում է, որ այդ գնահատող կազմակերպությունը սնանք է ճանաչված, ինքը օրենքի ուժով գնահատելու իրավունք չունի։ Եվ այդ գնահատող կազմակերպությունը պաս է տալի անհատի, անհատը գնահատում է 3-4-5 անգամ պակաս գնով այդ գույքը։ Եվ տալիս են դատարանին, այն ժամանակվա սնանկության դատարան, այսպես ասած, և դատանը փորձի գնահատի իրավաչափությունը, կառավարիչի գործողությունների, ինչու է սնանկ ճշտի այդ գնահատող կազմակերպություն իրավունք ուներ գնահատելու, թե չուներ, արտոնագիր լիցենզիա ուներ, թե չուներ, և դրանից հետո դատան էլ արձանագրում է, որ այո, տունը պետք է վաճառվի։ Ահավասիկ սա է այն պատմությունը, որի արդյունքում Տիկին Լուսյան թողների դարձավ օրենքով բոմժ, օրենքով բոմժ, ինչպես մեր տասնյակ հազարավոր քաղաքացիները, որպես իրավապաշտպան եմ արձանագրում, ովքեր այսօր Հայաստանի Հանրապետությունում գտնվում են օրենքի բոմժի կարգավիճակով։ Հազար ներողություն բառիս համար, բայց դա ուղղակի այն բնորոշումն է, որ օրենքով, դատական կարգով քաղաքացուն, օրինապաշտ քաղաքացուն սարքում են բոմժ։ Հարգի լսարան, նայեք ձեր շրջապատում, տեսեք, թե որքան են կազմում այսօր այդ կարգի անձնավորությունները։ Այո, այսօր Լուսյան հեղինակություն է, այսօր Լուսյայի կողքը կանգնած իրապաշտպան բարձրաձայնում է։ Բայց դուք գիտեք, թե քանի տասնյակ, 100,000 քաղաքացիներ Հայաստանի Հանրապետությունում այսօր գտնվում են այդ կարգավիճակում։ Մի փոքր ես ամփոփեմ իրավական հարցյան վրա, եթե հարցեր կլինեն, կպատասխանենք։ Գիտեք, նախորդ դարի 90-ական թվականներին, երբ պատերազմ էր, երբ ցուրտ էր, երբ դատական համակարգը նոր էր ձևավորվում, երբ դատական համակարգը ձևավորման փուլում ուղղորդվում, կենտրոնացվում էր մի կետից, երբ դատական վճիռները մի կետից էին, ասենք, գրվում, և իրավապաշտպանները, այլ անձինք, լրատված կամ միջոցներ, քաղաքական գործիչներ, իշխանական թևի որոշակի անձինք պայքարում էին դրա համար, դա ըստ էության դիտվում էր, որ Հայաստանը նոր է մտել այն ճանապարհը, որով պետք է կառուցի, ասենք, իրավունքի երկիր։ Այսօր 2024 թվականն է, ետ եմ գնում, և միտքս եղած հետ կապված ամփոփելով ես ասեմ, որ այդ ամենի պատասխանատուն գործող իշխանության բարձր դուռն է։ Գիտեք,
երբ մենք խոսում ենք դատավորի, այսպես ասած, առիթ անօրինականությունների մասին, եւ արձանագրում ենք, որ կասկած ունենք, որ ինչ-որ մեկը վախացրել է, կամ ինչ-որ մեկը, չգիտեմ, շագգրել է, եւ այլն, նման դեպքում պետք չի, որ դատավորը լինի հերոս, եւ հերոսի կարգավիճակով իր անվտանգության, առողջության հաշվին արդարադատություն իրականացնի։ Դրա պատասխանատուն կրողը տվյալ երկրի բարձր դուռն է, բարձր իշխանավորն է։ Եվ եթե նման դեպքում բարձր դուռը, բարձր իշխանավորը որպես արդարադատության այդ արդարադատության գլխավոր այսպես ասած կրողը եւ պատասխանատուն ինքը չի կարողանում երկրում ձևավորի արդար դատական իշխանություն, միանշանակ արձանագրում է առաջին մեղավորությունը գործող իշխանության բարձր դուռն է։ Հիմա մի փոքր անդրադարձ 90-ական թվականներին, քիչ առաջ որ ասեցի, այդ խայտառակ իրավական բեսպրիձելի արդյունքում եւ տասնյակ հազարներով Հյուսիսային Պողոտա եւ այլն ունիզրկում էին մեր քաղաքացիներին եւ իրավապաշտպանները փորձում էին բարձրաձայնել, իրավապահ չորրորդ իշխանությունը լրատվությունն էր, որ կանգնում էր մեր իրավապաշտպաններից կողքին։ Այսօրվա գործող վարչապետը Պարոն Փաշինյանի հետ ես ճանապարհ եմ անցել 90-ական թվականներին։ Ճանապարհ եմ անցել այդ խայտառակ գործերի շրջանում, երբ վերջինս ներկայացնում էր չորրորդ իշխանությունը, ես արձանագրում եմ, որ ամենաբարձր ձևով կաննել է իրավապաշտպանի տվյալ դեպքում իմ կողքը եւ բարձրաձայնել է։ Ավելին փորձեմ անկեղծ լինել, այն տարիներին որոշ լրատվական միջոցներ երբ հոդված գրելու, հարցազրույց տալու համար ծառայության գումար էին պահանջում, տվյալ թերթի կրողի դեմս Նիկոլ Փաշինյանի բացարձակ չի ցանկացել, ասել է, որ սա գերակա անդրային շա եւ բխում է բոլորի շահերից։ Հիմա հարցս, պարոն վարչապետ, 2024 թվականի այս փուլում ես արձանագրում եմ որպես իրավապաշտպան, ճանապարհ անցած իրավապաշտպան, որ ավելի խայտառակ վիճակում է գտնվում այսօրվա դատական համակարգը այս ֆորմատներով։ Օրինապաշտ քաղաքացին այսօր ավտանգ չի, օրինապաշտ քաղաքացին այսօր պաշտպանված չի։ Եվ նման դեպքում հարց եմ ուղղում, եթե 90-ական թվականներին բոլորը գիտեն, ովքեր ու պետք էր գիտեր, որ դա ուղղորդվում է մի կետից եւ դա բարձր դուռն է, այսօր հարց եմ բարձրացնում, տարբերակ առաջին, կամ ուղղորդվում է բարձր դրան ձեր կողմից, կամ էլ մի զորբա ինչ-որ մի տեղ նստած իրան ավելի լավ է պատկերացնում, քան ստե ձեզ, եւ ինքը կարողանում է գլոբալ այս խնդիրները այնպես կարգավորել, որ Հայաստանի Հանրապետության համար կործանարար է վաղը լինելու։ Այո, Տիկին Լուսիայի ես ներկայացուցիչն եմ, բայց Տիկին Լուսիայի պես նորից եմ կրկնում, այսօր տասնյակ հազարավոր քաղաքացիներ դատական բեսպրիձելի արդյունքում ունեն են խնդիրները, որը կրկնվում են այդ բառի համար, կործանարար է լինում նրանց համար։ Եվ գիտեք, այսօր ես նաև տեղեկացնեմ հանրությանը, որ այո, քրեական վարույթ հարուցված, տևական ժամանակա քրեական վարույթ են հարուցել, եւ գնահատականը պետք է տան։ Որն է պատճառը, որ Էժանա գնահատվել տունը մի 4 անգամ, որն է պատճառը, որ լիցենզիա չունեցող գնահատողը գնահատել է եւ դատան այն արձանագրել է, ամրագրել է, եւ որն է եղել պատճառը, որ կառավարիչ է բոլոր գործողությունների, այսպես ասած, լոկալ առումով բուրգին նստած այս գործառույթները իրականացրել է։ Այո, անհրաժեշտ է տոտալ ձևով պատասխանության ենթարկել այն անձանց, որի արդյունքում այսօր ինձ վստահորդը արդեն տևական ժամանակ, տարիներ շարունակ գտնվում է անտուն վիճակում։ Արձանագրում եմ, նման բեսպրիձելի արդյունքում հնարավոր չի իրավական հարթության վրա գործողություններ իրականացնել։ Դուք պատկերացրեք, իրավապաշտպանի միջտորությունը բավարարվում է, դատանը ասում է, ոչ մեկ չպետք է խոչընդոտի, անձը պետք է գնա օգտագործի տիրապետի եւ այլն իր տունը, 5 օր հետո նույն դատարան հակառակ որոշումն է կայացնում։ Նման բանի պրակտիկայում չի եղել, գնացել է վերակնիչ, վերակնիչն է բեկանել եւ այլն։ Դրանից հետո դիմում ես այլ դատարանի, այլ հայցի առարկայով, անմիջապես գտնում ա, որ իրավունքը խախտված ա, անձը անապաղ պետք ա գնա իր տուն, 4-5 օր հետո այդ նույն դատարանը դնում է որոշումը կայացնում։ Ահա ասեք, պարոն վարչապետ, հետևությունները ձերն ա, հետևություն արեք, հանձնարեք, տեսեք, ով ա այն զորբան, կոպիտ ասած, ով այն անձը, որ իրան վերապահում ա այնպիսի գործառույթներ, որը սահմանության ուժով տրված է դատական իշխանությանը եւ որի երաշխավորն էլ դուք եք։ Ես ավարտեցի, եթե հարցեր կա, խնդրեմ։ Տիկին Հակոբյան, ըստ էության, ինչպես ներկայացրեց ձեր շահերի պաշտպանը, այս պատմության մեջ դուք զոհ եք, ինչքանով որ հասկացանք, խնդրենք ներկայացնեք նաեւ ձեր խոսքը, ինչ վիճակում եք հիմա գտնվում։ Պարոն Բարդասարյանը, որ ինչ նշանակություն, որ
չեք մերժելու եկել եք։ Ես գիտեմ, որ սա կլուսաբանվի, կլուսաբանվի, ու բոլորը դա կիմանան, ու իմ ասուլիսի սա ես հրավերքը հիմնական դրամար եմ ուզեմ, որտև եթերներ ես միշտ էլ դուրս եմ գալիս, բոլորը գիտեն, արդեն երկար տարիներ է, նոր չեմ տեսնում տեսախցիկներ, որ զարմանա։ Իմ բողոքս մի քիչ կոպիտ կլինի, որտեղ սա բողոք է, որտեղ ահավոր լցված ու հուզված եմ, ու էլ ես չեմ կարող լռել, բայց ես Երևան ու Հայաստանը շատ եմ սիրում, ու ես շատ հնարավորություն ունեմ Հայաստանից գնալու, բայց ես չեմ գնա, ու իմ տունն էլ չեմ թողնի։ Ես գրել եմ, այսպես շատ հակիր, ուզեցի այսպես ասեմ, քանի որ էմոցիոնալ մարդ եմ, բոլոր կանաք էլ էմոցիոնալ եմ, որ չհուզվեմ, դրա համար գրեցի։ Ես զոհեմ հանցագործ խմբի գործնեության պատճառով։ Ո՞վ է այդ հանցագործը։ Կործել եմ իմ ունեցվածքը, դա 17 թվականից է ինչ որ ես ամենը կատարվում է, ու մի աշխարհույի պատճառով ա եղել, այն որ պարոն Բաղդասարյանը նշեց, պարտք եմ վերցրել եմ այո, և ես անվանական ասում եմ, ես որոշել եմ անվանական ասել, որտեղ ես սիրում եմ ամեն ինչում համարձակությունը։ Արտյոմ Հովանեսյանից նոտարական գրասենյակով վերցրել եմ գումար տոկոսով, իսկ այնտեղ գրվում է անտոկոս։ Այդպես է։ Իր համար տղայ է, այտենց այդքան ճանաչված չի, բայց իր մեջքին կան մարդիկ հանցագործ, որը իմ նման արդեն 7 բնակարան ձեռքից վերցրել է։ Ովքեր են մեջքին կանգնած։ Իրանք հետախուզման մեջ են։ Ես դա իմացել եմ։ Ու 7 հոգու բնակարան վերցրել են արդեն։ Դա տալ այդ մարդկանց չգիտեմ անունները։ Ուայք ովքեր որ տուժվել են, նրանք ինձ ասեցին, բայց գումարը կոնկրետ վերցրել եմ Արտյոմ Հովանեսյանին։ Եվ ես իրեն ասեցի՝ տուր ինձ ստացական, որ ես քեզ գումար եմ տալիս, ես ասեց՝ առանց դրա եմ կործանում։ Լավ, ես բողոքեցի։ Ոստիկանությունն, այլ դատարան ինքը հաղթեց հենց այդ թղթով։ Այդ շատ հին թեմա է, դա թողնենք, հիմա ավելի մոտ կամ այս թեմային, որ Պարոն Բաղդասարյանի օգնությամբ ու անաչառ աշխատանքի օգնությամբ առաջին անգամ ես վերադարձա շատ կարճ ժամանակով իմ բնակարանը, ու դեր գործը ընթացքի մեջ էր, որովհետև տան վրա դրած էր արգելանք, որ ոչ վաճառեմ, ոչինչ չարվեր, մինչև կգնար այդ դատական գործը։ Մի ամառ 2 տարի տևեց, բայց հարցն է, որ ես այդ շենքում, այդ հասցեում ծնված մեծացած մարդ եմ։ Ես նոր չի է տունի իմ ձեռքս եկը, 70 տարի ես այդտեղ ապրել եմ, ճնած ուրիշ տեղ եմ ամուսնացել է գնացել շրջան, բայց դա իմ հորական տունն է, իմ սեփականությունն է դա, մի խոսքով։ Այս խառը խժբժը բաների ժամանակ ինձ ճանաչեցին Սնանք, ու մենք չմասնակցեցին Կաճորտին, և իր բավականին թանկ բնակարան ու կենտրոնում, բավականին նեժան գնում, մի 3-4 անգամ նեժան գնում շուկականից վաճառեցին, և չգիտեմ ոնց սարքեցին, որ մենք չմասնակցեցին Կաճորտին։ Ուտեղ դատավորը Սուքոյաններ, որը խայտառակ ձևով հայտի կաշարակեր, հեռացրեցին աշխատանքից ու կառավարիչ Կամո Հարոյան։ Իր միջոցով այս ամեն ինչ արվել, և այդ ընկերությունը, որը որեկել գնահատել է, նա լուծարված է, Սնակ ճանաչված է, որը գտնում է Գյումրիում։ Մենք կենտրոն Երևան, այնտեղ Գյումրի, որի վրա քրական գործ արդեն հարուցված է, դեր ընթացքի մեջ է։ Խարդախության ու վաշխարուների պատճառով ասեցի, որ 7 ընտանիք արդեն կործրել է իրենց բնակարանները, ես հայտարարում եմ, որ տվյալ անձնավորությունը, ով հովանավորում է, ով որ հովանավորել է, որը որ աշխատում է իմ կարծիքով, որտեղ որպես մասնակետել եմ նայել ու խորհրդակցում եմ լուրջ մասնակետների հետ, բայց ոչ Հայաստանում, մեկը Գերմանիայում է բնակվում, մեկը Լենինգրադում, իմ մասնակետության, որ այդ անձնավորությունը գտնում է արդարադատությունը, ու ինքը սովորական շարքային աշխատող չի։ Ու այս ամեն ինչից տեղյակ է պարոն Մինասյանը և Կարեն Անդրեասյանը, որտեղ ես բողոքները ներկայացրել եմ, նաև զրուցել եմ։ Բոլորը տեղյակ են, մինչև անգամ դատախազություն կենտրոնի, քննիչները, բոլորը։ Ես մտնում եմ քննչական և դատախազությունը, ոչ մի գործ բացարձակ չեն անում, ես հարցնում եմ պատճառը, ծանրաբեռնված ենք, նոր աշխատողներ բերեք, քննիչների մասին է խոսքը։ Նաև հարկադիրի վրա են ճնշել, որտեղ հարկադիրներ շատ սխալ բաներ արեց, երբ որ արդեն
պարոն Բաղդասարյան միջոցով ես կարողացա դատարանի վճռը ձեր քեզ, որ ես պետք է մտնեմ իմ բնակարան ու հարկադրի աշխատող, իրանք քանի ժամ ինձ այդպես պատտեցրեցին, չթողեցին, որ ես մտնեմ իմ տուն։ Ապայից երբ ստանձնեց պարոն Բաղդասարյանը, այս գործը երբ ստանձնեց պարոն Բաղդասարյանը, այդ պահից սկսած էականորեն փոփոխությունները արձանագրվեցին։ Այս երկրորդ անգամ պարոն Բաղդասարյանը մենակ իմ գործով չի զբաղվում, բավականի գործերով, մի քիչ ժամանակ էր, մի որը շատ կար ժամանակով դադար էր տրվել, դե մենք էլ հանգիստ էինք, որտեղ պայմանագիրը, որտեղ մտերտում, դրա մասին ես իր գործը, բայց մենք իրարից չենք հրաժարվել, իրարից չենք հեռացել, նայել պատրաստ էր ու ասել էր, որ իմ գործը կանի, ես շատ հանգիստ, որտեղ վստահում եմ, իրոք վստահում եմ, եթե չվստահ, ինքան փաստաբան կա, ու ես շատ տանկերծացած 12 փաստաբան փոխել եմ։ Հա, այդքան փաստաբան։ Ու բոլորն էլ իրբր ճանաչված ու ոչ մեկ ոչի, եթե առածելիր, ես մեն տանը կլինի։ Միայն պարոն Բաղդասարյանի վրա է։ Հիմա էլ էլի երկու փաստաբան, դրանք է գրագետ տղաներն աշխատում են։ Ու այս գործը բոլորը գիտեն, զարմանալի նենա, որ եթե մի տեղ դիմոս, հա գիտեմ, մահմկա հարույց, հա գիտեմ, խճճված, այսենց խճճել են, կծիկ ինչ են արել, ես չեմ ասկում, հայոց հարց է սարքի, մի հետքան ինչ հարց է չէ։ Ասում փորձել էին ձեր տանը իրանալ, հա։ Այո, պարոն Քյարամյանին էլ եմ դիմել։ Գրավոր թե դետապետ։ Ոչ մի բան էլ չի արվել։ Իմ բողոքս միայն դրա համարա, որ պարոն վարչապետն եմ խնդրում պարոն Փաշինյանի, որ հետևողականն է, այդ բառը մի քիչ սիրուն չի, բեսպրիձելա, ով ինչ ուզում անում, անդառակություն, ապօրինություն է աշխում ամբողջ Երևանում, նաև քաղաքապետարանում, եթե հարց ես տալիս, զբաղված ենք, ծանրաբեռնված են, աշխատող բեր, քնիչներն անգրագետ, ես առանց վատ լինել ասում, դատախազ, ես արդեն դարել եմ իրավաբան, բայց ես իրավաբանական կրթություն չունեմ, կենտրոնի, դատախազությունը, ոչինչ չի անում, ոչինչ չի ասում, նույնը քնիչները 24 տարեկան, 23 տարեկան քնիչան, նա փորձ ունի բացարձակ, գրում են ոստիկանությունը, ամեն տեղ կա անգրագիտություն, ես հոգնել եմ արդեն, հոգնել դրա համար եմ այս ուզեցել, որ սա լինի, որ ես ես ամեն ինչը հրավիրել եմ ու ասում եմ միայն պարոն վարչապետ, գիտեմ, որ ընդունելություն չունի, թե չեն դղել կգնայ, որպեսի վարչապետ իմանա ինչ ա կատարվում իր երկրում։ Տիկին Մուսայեր, դուք այդ տվյալ անձնավորությանը, որ փողեիք վերցնի, ճանաչում էիք։ Ոչ, միջնորդով եմ ծանոթացել։ Ու պարտաճանաչ վճարել եմ, ինքը տղայիս ասում է, տղաս էր զբաղվում այդ գործերով, միակ մարդն եք, որ պարտաճանաչ գումարը տալիս եք, եթե 7 հոգու խաբելա, 7 հոգու բնակարան ձեռքից վերցելա պարշի, 12 հոգի եղել, ինչ 4-ը չգիտեմ ինչ արեցին դուրս եկան։ Այսինքն վստահության վրա է գնացել, դա շատ հինա 8 թվականի, 10 թվականի բան եղել, ու գիտեք ինչ, որպես մասնագետ ասեմ իմ աշխատանքի, այդ օրը, որ մենք պայմանագիր կնքեցինք, եղել է արևի խավարը, իսկ արևի խավարը մա ժամանակ չի կարելի ոչ մի կոնտրակտ կապել։ Ու նույն եմ ընկերուի, որ նա էլ ճանաչված աստղաբան ու Լենինգրադում, նա էլ է իր ատունը այդպես արել արևի խավարման։ Մենք խոսում ենք, ասում ենք, ես ինչ արեց, ինքը դուր սատանին գար, ինքները դեռ։ Ա հիմա ասի փետը, հա, հոկտեմբեր 2-ին էլ է արևի խավարումը։ Գիտեք, ներեք, դա գլոբալ հարց է, ի կարծնագրենք, որ նման խախտումներ մեղմ ասած Հայաստանի Հանրապետությունում բավականին շատ են, այլ երկրների միգուցե կան։ Միգուցե հենց այս ոչի բան չի լինի լիսի, եւ ձեր միջոցով պետք է սա լիներ, ձեր միջոցով բարձրաձայնեք, որպեսզի այդ գլոբալ խնդիրները դառնային իրականություն, որպեսզի այսօր քաղաքացին իր երկրում ճորտի ստրուտիպես տունը չկորցնի։ Մի առթիվ ես ասել եմ, էլի երբ դատանոց սնանք են ճանաչում, ես սարկում են օրենքով բոմժ, օրենքով բոմժը բավականին վտանգավոր է, կամ նա պետք է երկիրը լքի գնա, որը պետական անվտանգության հետ կապված խնդիր է, կամ պետք է ձեռքը մեկնի պետության, ասի պետություն օրենքով բոմժ եմ ինձի փոխտուր, կամ էլ դառնում է անձագործ, սա պետական անվտանգության հետ կապված դուր խնդիր է, ուղղակի որ պատմեցիք որպես աստղագետ պիտի Լենինգրադում եւս ձեր գործընկերը նման բաները, միգուցե չգիտեմ, այդպես պետք է լինի, որ ձեր միջոցով դուք ընկնեիք այդ փոսը, կներեք եւ այդ փոսից ավելի հզոր դուրս գալով գլոբալ առումով երկրում դրվել այս խնդիրների վերջնական վերջը, որտեվ գիտեք, չի կարա անընդհատ այս վիճակով այս քաղաքացին այսպես ծանրկացության մեջ ապրի, կորցնելով իր ինչ կկորցնելով ամեն ինչ, հա,
Նա անհրաժեշտ է որպեսզի գլոբալ լուծումներ քննի, իսկ այո, միանշանակ ճիշտ է, մեղավորները ենթակային պատասխան տալու եւ դրա պատասխանատու հետի վարչապետը։ Հիմա պատասխանատու տարիա։ Եթե դատարանը հնորից եմ կրկնում, էլ եթե դա աբսուրդ է, դատարանը որոշումա կայացնում եւ իր որոշումը ինքը 5 օր հետո նորից վերանայում, ասես կա խնդիր, եւ այդ խնդրի լուծման պատասխանատուն այսօր երկրի վարչը դուրնա։ Թող ճշտեն ով իրա վախը բռնեց։ Կներեք, կրկնում եմ, եթե 90-ականներին դա մի տեղից էր կենտրոնացում, եւ եթե այդպիսի բաներ լինեն, նախ այդպիսի բաներ չեն եղել, վճիրը գնաց է Բեկամվելը, ոչ թե նույն դատավորն ա վերանայել, վերացրել, հա։ Բանա, եւ բոլորը գիտեն, որ ասենք մի տեղից ա դա կենտրոնացում, եւ դա ասենք երկրի բարձր դուրն ա, այսօր պաշտոնապես հայտարարում, ասում են մենք չկան, մենք չկան, լավ, ո՞վ բավոր դու չկաս, ո՞վ է դա անում, ո՞վ ա դրա պատասխանը տալու։ Պարոն Բադասյան, երբ որ դատարանը որոշում կայացրեց, այնուհետ մի քանի օր հետո Բեկամվա հիմքը ո՞րն ա եղել։ Հիմքը եղել ա, որ բանա պետքա վերացնի, նույն, նայեք, նույն պետք չի դրա համար իրաբանել, դատարանը դնում ա, որոշում ա կայացնում, մարդահրավերն ա կայացնում, եղած փաստերի հիման վրա, եղած փաստերի հիման վրա հրապարակվել ա դատական ակտ, ասում ա իրավունքը խախտված ա, պետքա գնան դե ապրի, 5 օր հետո ասում են չի բողոքարկվել, չի Բեկամվել, 5 օր հետո նույն դատարանը ասում ա, որ վերացնում եմ իմ էսիչ թվականի որոշումը։ Ինչ հիմքով, որտեղ միշտ մեկը վախը բռնել ա։ Դե հիմա իրավաբանա, գրմա, ինչ հիմքով վերացնում եմ։ Դա։ Ես գիտեմ, ինձ ասել են, որտեղ իմ շրջապատը շատ մեծ է, շատ։ Հազար ներողություն։ Դիմումա երկրորդ նոր դատական վարիթ է վերցնում իրապաշտպան, դիմումա այլ դատարանի, այլ դատավորի, այլ հայցի առարկայի։ Դա էլ անմիջապես նայում ա, գլուխը բռնում, ասում ա, ես ինչ խախտում են արել, դնում ա, որոշումը կայացնում ա, ասում ա, գնա մտիկ կոտում։ 5 օր հետո նայլա դնում վերացնում իր որոշումը։ Լավ, ոնց բացատրեմ ես այս բարձր դրանը, որ խնդիր կա դատական համակարգում, եւ այդ դատական համակարգի կայացած խնդրի պատճառով տտուժում ա օրինապաշտ քաղաքացին։ Այսօր եթե այդ խնդիրների վերջը չտրվի, վաղը ունենալու ենք լուրջ խնդիր պետական անվտանգության հետ կապված, որտեղ այսօր երկրի հիմքում ոչ թե Զորբան անստաց, այլ նստած օրինապաշտ քաղաքացուն, երբ խնդիր ա լինում, օրինապաշտ քաղաքացու երեխեն ա գնում։ Ոշեմ, ուզվեցի երկիրը պահում, հա։ Եվ այսօր ի՞նչ, այսօր օրինապաշտ քաղաքացին վիզա պետքա ծռի, ինչի համար պետքա ծռի, ինչի համար այս մարդը իր վիզա պետքա ծռի, ասի ժողովուրդ ջան, տունը 4 անգամ այժմ վաճառել են, գնահատողն էլ եղել է լիցենզիա չունեցող գնահատող, այս 10 տարիա գոռում է, քրեական վարույթը հարուցվել է, քնիչնել էս մարդուն, ասում ես վաղված են, հերթի եմ դերեկո գործը, սա է իրականությունը, իրական իրականությունը սա է, պարոն վարչապետ, լսեք, իրական իրականությունը սա է, 90-ականներին, որ իրար մենք ճանապարհ էին գնում, դու լրագրով, ես իրապաշտպան, պայքարում ենք սրա համար, բա խայտառակ ձևով էսի քո իշխանության ժամանակ ա լինում, այսքան բան։ Շնորհակալություն, հարցեր կան, շնորհակալություն։